Քաշաթաղից Երևան, Բերձորիթիվ 1 դպրոցի շրջանավարտ 17-ամյա Մանե Ադամյանը կորցրեց հարազատ քաղաքն ու դպրոցը, բայց ոչ կրթվելու հանդեպ ձգտումը, նա արդեն ընդունվել է Հայաստանի ամերիկյան համալսարան, ապագայում գիտելիքները հայրենիքին ծառայեցնելու նպատակով։ Ուսումը շարունակելուց եւ ավարտելուց հետո ինչ որ ներդրում ունենալ ինքս Հայաստանի ու թեկուզ նաեւ Արցախի զարգացման գործում, ասեմ որ չափազանց շատ եմ կարոտել Բերձորն ու Ստեփանակերտը, որովհետեւ այդ քաղաքներն էին հենց Արցախում, որ իմ հարազատ քաղաքներն էին։ Մենք մեր կյանքի կեսը անցկացնում ենք Բերձորում, կեսը Ստեփանակերտում կարելի ասել։ Վերադարձ դեպի Քաշաթաղ գրառմամբ հավատներ շնչող այս փոքրիկ զանգերը լավագույն հիշողությունների ու վերադարձի հույսի ուժն են, նոր սերունդն իրեն վերագտնելու ու առաջ նայելու մեծ ներուժ ունի։ Քաշաթաղի բոլոր շրջանավարտներին էինք մենք նկատի ունեցել, դե ինչքանը որ հավաքվել են, իհարկե Բերձորի թիվ 1-ը 15 շրջանավարտ ուներ, Բերձոր 2-ը 6 շրջանավարտ, ու շրջաններից էլ համայնքներից տարբեր միացել են 3-4 շրջանավարտներ, 25-26 այսքանն են եկել, բայց շրջանավարտները գուցե ավելի շատ են ուղղակի Հայաստանի տարբեր մասերում էին ծրված, վիճակի չէին էլի բոլորը հավաքվել Երևանում։ 18-ամյա Մերի Ավաքյանը չերել պատկերացնի, որ դպրոցին հրաժեշտ կտա սահմանից այս կողմ, վերջին զանգը չհնչեց հարազատ միջավայրում։ Իմ համար դժվար է եղել թողել այդ հողը, որովհետև իրոք դժվար է, որ տեսնում ես քո հողի վրա կանգնած աշնամին ու քո ելումուտ այնտեղ, շատ դժվար է նմա արդեն։ Կարոտում եմ դպրոցս, ամեն ինչը, ամեն քար, ամեն տեղը։ Այնինչ տեղի ունեցավ մի քանի ամիս առաջ, չի մոռացվի։ Այսօր իրենց բնակավայրը կորցրած քաշաթաղցիները, ուսուցիչներն ու շրջանավարտներն իրենց առաջ կյանքի նոր էջ են բացում։ Բոլորիս համար էլ մի փոքր ծանր է, իհարկե, այսպիսի պայմաններում վերջի զանգ անցկացնել, որովհետև երբևիցե ոչ մեկի մտքով չեր անցնի։ Ամեն դեպքում մենք փորձում ենք մեր լարվածությունը հուզմունքը ցույց տալ երեխաներին, որպեսզի այն ճանապարհը, որը հիմա իրենք պատրաստում են անցնել, ավելի հպարտ, ավելի այսպես ամուր ոգով անցնեն։ Երբ կյանքի ուղին փոխվում է, ճանապարհին դժվարություններին հանդիպելն անխուսափելի է։ Այսօր քաշաթաղցիները Երևանում են, հետդարձի հայացք չեն ուղում, վստահ լինելով ճանապարհի վերադարձի մեջ։ Այստեղ բոլորիս սրտում են Քաշաթաղ մի փոքրիկ անկյունը, ու ոչ մի աշխարհում ոչ մի կետ այդ անկյունը չի զբաղեցնի։ Երևի ավելի ուժեղանանք, որ քանանք մեր հողը հետ բերենք։